Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերը Հայաստանի Հանրապետության պետական պարգևներով պարգևատրելու մասին։ Հայ-ֆրանսիական բարեկամական կապերի ամրապնդման և զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար Ֆրանսիայի Հանրապետության Սենատի նախագահ Ժերար Լարշեն պարգևատրվել է պատվոշ քանշանով։ Բարեկամության շքանշանով պարգևատրվել են Ֆրանսիայի Հանրապետության Սենատի Արտաքին Հարաբերությունների, Պաշտպանության և Զինված Ուժերի Հանձնաժողովի նախագահ Քրիստիան Կամբոնը։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի Հանրապետական ներխմբակցության նախագահ Բրունո Ռտայոն։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի սոցիալիստական, բնապահպանական և հանրապետական խմբակցության նախագահ Պատրիկ Կաները։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի կենտրոնամետ միություն խմբակցության նախագահ Հերվե Մարսելը։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի կոմունիստական, հանրապետական, քաղաքացիական և բնապահպանական խմբակցության նախագահ Էլյան Ասասին։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի բնապահպանական, համերաշխություն և տարածքներ խմբակցության նախագահ Գիյոմ Գոնտարը։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խմբի նախագահ Ժիլբեր Լյուկ Դվինազը։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատի նախագահի դիվանագիտական խորհրդական Հյուբեր Դ. Կանսոնը։ Տիկնակ և պարունակ։ Ինձ համար մեծ հաճույքը և մեծ պատիվ այսօր Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում մեր շատ լավ բարեկամներին պարգևատրել Հայաստանի Հանրապետության
բարձր պարգևներով, շքանշաններով։ Գիտեք, հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին կարելի է խոսել շատ երկար։ Սրանք հազարամյակի կամ դարերի բարեկամության պատմություն է։ Պատմություն, որ մենք երբեք չենք մոռանա, պատմություն, որ լավ ենք հիշում, եւ պատմություն, որ շատ բարձր ենք գնահատում։ Պատմություն, որ սկսվել է հազարամյակ առաջ, դարեր առաջ, իր փայլուն օրինակներով հայկական Կիլիկիայի թագավորության, Ֆրանսիայի թագավորության եւ ֆրանսախոս Երուսաղեմի փայլուն պատմությամբ, պատմություն, որ ունեցել է իր դժվարին եւ ողբերգական օրերը։ Մենք երբեք չենք մոռանա, որ ֆրանսիական նավատորմն էր, որ փրկեց Մուսալերի նվերյալ պաշտպանների մի մեծ խմբի, որոնք կարողացան փրկել իրենց կյանքը իշնորի ֆրանսիական նավատորմի։ Մենք երբեք չենք մոռանա, որ հազարավոր հայորդիներ իրենց փրկության հանգրվանը եւ ճանապարհը գտան Ֆրանսիայում մեծ եղեռնից հետո։ Մենք շատ լավ հիշում ենք, որ երկրորդ համաշխարհային պատերազմում հայորդիները 100,000-ներով պայքարում էին ֆաշիզմի դեմ ոչ միայն սովետական բանակի շարքերում, այլ նաև Ֆրանսիայի բանակի եւ մանավանդ ֆրանսիական դիմադրության շարքերում։ Եվ դա փայլուն օրինակն է մեր հայրենակից Միսակ Մանուշյանը։ Մենք շատ լավ ենք հիշում, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հազարավոր հայորդիներ Ֆրանսիայից վերադարձան հայրենիք Հայաստան։ Իրենց հետ բերելով ոչ միայն իրենց եւ իրենց ընտանիքները, այլ նաեւ այն սերը, մշակույթը, պրոֆեսիոնալիզմը եւ ընդմիշտ կապվածությունը Ֆրանսիայի հետ, ամրացնելով հայ-ֆրանսիական բարեկամությունը։ Մենք շատ լավ հիշում ենք, որ անկախության առաջի օրերից սկսված Ղարաբաղյան շարժման առաջին օրից սկսված ունեցել ենք մեր ֆրանսիական բարեկամների աջակցությունը։ Եվ որպեսզի լավ պատկերացնեք, սիրելի բարեկամներ, թե ինչպիսի ազդեցություն է ունեցել ֆրանսիական մշակույթը, ես ձեզ օրինակներ չեմ բերելու, ասենք Շարլ Ազնավորի, Անրի Վերնոյի եւ մյուսների, այլ ուղղակի պատմեմ ձեզ, որ անկախության առաջին տարիներին, երբ որ քննարկվում էր Հայաստանի Հանրապետության, անկախ Հանրապետության առաջին սահմանադրությունը, բոլորի մտքում հետևյալն էր. օգտագործենք Ֆրանսիայի Հանրապետության սահմանադրությունը։ Դրանից լավ բարեկամության ազդանշան չէր կարող լինել։ Մենք իհարկե շատ լավ հիշում ենք, որ սրանից 20 տարի առաջ նախագահ Շիրակի նախաձեռնությամբ Ֆրանսիան ընդունեց, ճանաչեց հայերի գենոցիդը 1915 թվականին որպես 20-րդ դարի առաջին գենոցիդ։ Մենք շատ լավ հիշում ենք, որ մեծ եղեռնի 100-ամյակի օրերին մեզ հետ էր Ֆրանսիայի նախագահ պարոն Հոլանդը։ Մենք շատ լավ գիտենք եւ հիշում ենք, որ ընդամենը 3 տարի առաջ Ֆրանսիայի նախագահ Մակրոնի նախաձեռնությամբ այսօր ապրիլի 24-ը Ֆրանսիայում դիտվում է եւ որպես
եղեռնի հիշատակության օր։ Եվ մենք շատ լավ հիշում ենք եւ գնահատում ենք եւ հիշելու ենք ընդմիշտ ձեր սիրելի գործընկերներ որոշումը, պատմական որոշումը անցյալ տարի Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից պատերազմի ընթացքում եւ հետո ձեր աջակցությունը եւ մասնավորապես ձեր որոշումը առաջարկել Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Արցախի հանրապետության։ Որոշումը ոչ միայն պատմական որոշում էր, սա որոշում էր ցույց տալու համար ձեր վերաբերմունքը ընդհանրապես ազգերի ինքնորոշմանը, ազատության գաղափարներին, հայ-ֆրանսիական բարեկամությանը, եւ ես կասեի, սա նույնպես ինչ որտեղ մեծ կամքի եւ համարձակության դրսեւորում էր սենատի կողմից։ Եվ ես ուզում եմ իմ անձնական, նաեւ որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, նաեւ որպես հայ մարդ իմ խորին շնորհակալությունը հայտնել ձեզնից յուրաքանչյուրին, իդեմս պարոն նախագահի եւ ձեր իր բոլոր գործընկերների։ Հայաստանը, Արցախը եւ մեր ողջ ժողովուրդը միշտ հիշելու է եւ երբեք չի մոռանա ձեր այդ ազնիվ որոշումը եւ քայլը։ Ես իհարկե երբեք չեմ մոռանա եւ շատ բարձր եմ գնահատում երեք Ֆրանսիայի Հանրապետության նախագահի կողմից ինձ ուղարկված նամակը։ Նամակը շատ ջերմ, եղբայրական, բարեկամական, գնահատական է մեր հարաբերությունների, երկու ժողովրդների միջև դարավոր բարեկամության եւ ապացույցը, որ մեր ազգի ցավը, որը մեծ եղերն է, հայկական գենոցիդը, նույնքան ցավալի է, նույնքան խորն է եւ նույնքան խորն է ընկալվում Ֆրանսիայի Հանրապետության նախագահի, սենատի, ֆրանսիացի ժողովրդի կողմից։ Իմ խորին շնորհակալությունը նախագահին եւ Ֆրանսիային։ Եվ իհարկե կրկին երախտագիտության խոսքեր, որ դուք այսօր այստեղ եք եւ այս այցելությունը ես շատ բարձր եմ գնահատում։ Դուք այսօր մեզ հետ եք, մեր ժողովրդի համար ծանրագույն ողբերգական իրադարձության հիշողության օրը, եւ կիսում եք մեզ հետ ոչ միայն ցավը, կորուստի, այլ նաեւ հավատը, որ մեր ժողովուրդը ձեզ նման ունի կամք, ունի վճռականություն հաղթարելու ոչ միայն 106 տարվա դժբախտությունը, այլ նաև անցյալ տարվա պատերազմի հետևանքները։ Կրկին անգամ թույլ տվեք ձեզ իմ խորին շնորհակալությունը հայտնել, շնորհավորել ձեզ բոլորիդ Հայաստանի Հանրապետության բարձր պարգևների շքանշաններով բարգեւատրվելու առիթով եւ հույս հայտնել, որ ձեզնից յուրաքանչյուրի համար Հայաստանը արդեն նաև երկրորդ հայրենիք է։ Բարի եք եկել Հայաստան։ Շնորհակալ եմ բոլորիդ, մաղթում եմ ձեզ ձեր առաքելության հաջողություն եւ կսպասեմ նորից Հայաստանում։ Շնորհակալ եմ։ De la République d'Arménie. Permettez-moi d'abord, Monsieur le Président de la République, au nom de l'ensemble de la délégation que j'ai l'honneur de conduire, de vous remercier pour l'honneur que vous avez fait à notre délégation. En l'élevant, pour mes collègues, dans l'ordre de l'amitié,
qui traduit l'amitié entre les peuples et qui a le mot « amitié » écrit dans les 6 langues des Nations Unies, parmi lesquelles le français. Alors, Monsieur le Président, si dans notre diversité, nous souhaitons être les porteurs de l'universalisme des valeurs de la République française, il y a dans cet universalisme le mot fraternité. C'est le signe de notre amitié, Monsieur le Président de la République, pour que vive la République d'Arménie et que vive la République française. Monsieur le Président,